Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք։ Շնորհակալ եմ, որ դիտակցում եք, որ մեր հայրենիքը վտանգված է, ու էլ այսուհետ հանդուրժելու տեղ չունենք։ Մենք չունենք հանդուրժելու ոչ մեր երկրի բսկտմանը, ոչ էլ բսկտողներին։ Սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ դիմել այն մեր հայրենակիցներին, քույրերին և եղբայրներին, ով այսօր չի միացել մեզ։ Արդյոք իրանք դիտակցում են, որ մեր երկիրը ծայրահեղ վտանգված է։ Արդյոք դիտակցում են, որ հարցը արդեն միայն Արցախին չի վերաբերվում։ Այսօրվա հանրահավաքի նպատակներից մեկը զանգ խփելն է, իշքան ուժ ունենք, զանգելն է, զանգել արթնացման, զանգել համախմբվան, զանգել միավորման համար։ Գրեթե մեկ տարի է Ադրբեջանի զինուժը գտնվում է Հայաստանի սուվերեն տարածքում, և որևէ մեկը չի կարող երաշխիք տալ այսօր այս երկրում, որ իրանց մտքով չի անցնի ավելի խորանալ կամ այլ տեղերից մտնել մեր տարածք, Հայաստանի սուվերեն տարածք, չհանդիպելով որևէ դիմադրություն։ Եվ Սյունեցին այսօր առաջինն է դա տեսնում, իր աչքերով, իր մաշկի վրա զգում է ամեն օր, իր պատուհանից տեսնում է թշնամուն։ Ամեն օր վախ ու սարսափով իր երեխային ուղարկում է դպրոց, գնում է խանութ սնունդի հետևից, ջարդրտված ու անցելի ճանապարներով։ Եվ Սյունեցին, ինչպես նաև Արցախցին, այսօր մենակ է և չի կարող հասկանալ իրան ով է պաշտպանում։ Իսկ Ադրբեջանը շարունակում է լկտիանալ և ախորժակները բարձրացնում է, այնքան է լկտիացել, որ արդեն Արցախում Ռուսաստանի խաղապահ զինվորների վերահսկողության տակ գտնվող գոտիում որտնձգություններ է սկսել Հայաստանի Արցախի քաղաքացիների նկատմամբ, հոգեբանական ճնշումներ, հումանիտար աղետ, ինչի հետևանքով պարտադրում են և ստիպում, որ մեր հայրենակիցները լքեն իրանց տները։ Իսկ ինչ է անում Նիկոլը, ինքը շարունակում է խաղության դարաշրջանի իր կեղծ օրակարգը բերել առաջին պլան։ Երկու բառով ասեմ, ինչ է հիմա կատարվում։ Ադրբեջանը հայ-ադրբեջանական պայմանագրի խաղաղության հիմքում պարտադրում է Թուրքիայի ձեռքը բռնած, որպեսզի 5 կետը իրանց առաջադրված լինի դրա հիմքում։ 5 կետ, որը առանձնապես վերլուծաբան պետք չլինել, որ հասկանալ, որ դա միայն Ադրբեջանի շահերից բխող 5 կետերն են, ինչպես իրանք են ասում 5 սկզբունքներ։ Եվ ինչ է անում մեր այսպես կոչված կառավարությունը։ Ասպեկտներ է մցնում մի քանի հատ, թվով 2, ասպեկտ համար 1 կամ լրացում, ինչպես ասում են իրանք, Արցախի ժողովրդի անվտանգության հարցը։ Սիրելի ժողովուրդ, ստեղուսում եմ ուշադրությունը ձեր դարձնեմ, ժողովրդի անվտանգության, ոչ թե Արցախի անվտանգության, պետականության, այլ Արցախի ժողովրդի, պարզա չէ ուրատանում։ Երկրորդ ասպեկտը, կարգավիճակ, ոչ թե ինքնորոշման իրացման, ոչ թե ինքնորոշման իրավունքի, այլ կարգավիճակի, այստեղ էլ չէ պարզ, Ադրբեջանի կազմում էլ այդ կարգավիճակը կարող ալինի։ Հետո հայտարարում են, որ այդ ամենի չէ Մինսկի ԵԱԿ-ի, Մինսկի խմբին են փոխանցել և փորձում են այդպես բանակցություններ անել։ Ինչի համար են փոխանցել։ Չեն հասկանում, որ Մինսկի ԵԱԿ-ի խումբը դա Արցախի կարգավորման հիմնախնդիրն է լուծում, ոչ թե հայ-ադրբեջանական խաղաղության բանակցությունները։
Լավ, դա չեն հասկանում։ Հիմա Նիկոլը վաղը պատրաստվում է մեկնի Բրյուսել Ալիևի հետ հանդիպմանը։ Ինչ անելու ընդեղ։ Եվրոմիության միջնորդությամբ նույնպես չեն հասկանում, որ նույն Միսկի խումբը տարբեր բաներ են եւ Եվրոմիությունը ինչով է տարբերվում Միսկի ՕԲՍԵ-ի խմբից։ Ինքը չի հասկանում, թե մեզ է չհասկացողի տեղ դրել։ Բացի դրանից, թուրքերի բոլոր ասացները անում են։ Թուրքերն են չէ՞ պարտադրում 5-ը կետը, որ հիմա ընդունեն։ Ի վերջո, ում շահելն է սպասարկում Նիկոլ Փաշինյանը իր հետևորդների հետ։ Ժորժ ջան, վաղը մեր սերունդը մեզ հարցնելու է։ Լավ ապրելը որն է։ Երբ չունենք սկզբունք, ոչ ունենք արժեք, ոչ էլ ունենք հայրենիք։ Մեր երկիրը այսօր հանել են աճուրթով վաճառքի։ Աճուրթով վաճառքի հանած երկիրը չի կարող ապրել լավ, որտեղ տեղ չունենալու այդ ապրելու։ Այսօր լավ քննարկում ենք Բրյուսելում ինչ կստորագրի, ինչ չի ստորագրի։ Մի հատ հարց տամ. Ինչ կարևոր է, ինչ է ստորագրելու։ Ընդհանրապես այսօր այդ հարցը կարևոր չի իմ կարծիքով։ Մեկա մենք տեսել ենք Գալուիա, մեկա իր թշնամիների, մեր թշնամիների թելը նույս թելի։ Խախտելով բոլոր բանավոր, գրավոր ի նպաստ Հայաստանի, ի վնաս Հայաստանի, այդ մարդը չի հասկանում ինքը ինչով է խաղանում այսօր։ Ժորժ ջան, այնպես անենք, որ մեր երեխաների հարցերի պատասխանից հետո կարողանանք դուրս գանք։ Վաղը մեր երեխաները չեն կանգնելու հարցի առաջ, մենք ում էինք սիրում, ում չենք սիրում, ում ենք շատ սիրում։ Ասելու են ինչու լուր հազնեցիք մեր երկիրը, ու այդ պատասխանը մենք չենք կարողանալու տալ։ Մենք այսօր սրա հետ գործ ունենք, անտարբերության։ Այս սրա համարա այսօրվա հավաքը, այսօրվա հավաքը Հայաստանի համարա, այսօրվա հավաքը Արցախի, Սփյուռքի, հայության համարա, այսօրվա հավաքը լինելու կամ չլինելու մասին է, սիրելի ժողովուրդ։ Շնորհակալ եմ։